Բարև ձեզ, Homplex TV-ի եթերում Home Live-ն է։ Տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Այսօր Homplex-ի Պերմոլում տեղի է ունեցել ID բանկի նոր մասնաճյուղի պաշտոնական բացումը։ Միջոցառմանը մասնակցել են բանկի ղեկավար ներկայացուցիչները, ինչպես նաև մոլի գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բացման արարողությունից հետո հյուրերը հնարավորություն ունեցան ծանոթանալու մասնաճյուղի հնարավորություններին և մատուցվող ծառայություններին։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, Homplex-ի Պերմոլը իր դռները բացել է այցելուների առջև հունիսի 26-ից։ Ներկայացնում ենք վերջին երկու օրերի այցելուների վիճակագրությունը։ Հունիսի 28-ին մոլը ունեցել է 30 079 այցելու, հունիսի 29-ին արդեն 35 372 այցելու։ Հիշեցնենք, որ Homplex-ի Պերմոլը բաց է ամեն օր ժամը 9:00-ից մինչև 24:00-ն։ Homplex-ը սիրով սպասում է ձեզ որակյալ գնումների, զվարճանքի և հաճելի ժամանցի համար։ Homplex TV-ի եթերում Home Live-ն էր, տաղավարում աշխատում էր Նանե Արզումանյանը։ Մնացեք բարյավ։